Fortuna-ի եթերում լրատվության ժամ է, սամոլորակն է գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես Google-ից թեմի հարաշնորդ Գերաշնորհ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Չուլջյանի ձեռամբ վերաոցվել է մարզում 45-րդ եկեղեցին, ներկա է եղել մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Այս իրադարձությունը լավ առիթ էր նաև վերանորոգված մանկապարտեզ այցելելու, որտեղ մարզի ղեկավարը խոստացել է, որ առաջին սմարթ մանկապարտեզը պետք է հիմնադրվի խոշորացված շնող համայնքում։ Ձեռամբ Գուգարաս թեմի առաջնորդ Տեր-Սեպու արքեպիսկոպոս Շուլջյանի Լոռու մարզում վերաոցվեց 45-րդ եկեղեցին։ Շնող համայնքի միակ գործող Սուրբ Սարգիս եկեղեցին, որը կառուցվել է 1894 թվականին և ունի եռանավ բազիլիկա ձև տեսք, երկար տարիներ չի գործել և սովետական տարիներին ծառայել է որպես ծորենի, պանի և գինու պահեստ, ժամանակի ընթացքում էլ մեծ վնաս է գրել։ Համայնքի բարերարների ջանքերով եկեղեցին նախ 1988-ին մասնակի, ապա 2004-ին ամբողջությամբ հիմնանորոգվել է, բարեկարգվել է եկեղեցու հարակից տարածքը, 2006 թվականին էլ տեղադրվել է զանգակատան նոր զանգը, իսկ վերջերս էլ տեղադրվեց եկեղեցու Սուրբ Սեղանն ու Սուրբ Սեղանի խաչը։ Եկեղեցու վերահսմանը սպասում էին բոլորը, մեծ թե փոքր։ Համայնքի մանկապարտեզի սաները հյուրերին եկեղեցու դիմաց ողջունեցին շնողի խորհրդանիշ դարձած նորով եւ մոմերով, որից հետո Գուգարաս թեմի առաջնորդի օրնությամբ սկսվեց եկեղեցու վերահսման արարողությունը։ Եկեղեցու ոցման արարողությունից հետո թեմակալ առաջնորդը եկեղեցու բակում ոծեց նաև Արցախյան պատերազմում զոհված հայորդիների հիշատակին նվիրված խաչքարը։ Այն պատրաստվել է 10 տարի առաջ եւ միայն այսօր տեղադրվեց եւ նվիրվեց այն հայորդիներին, ովքեր իրենց արյան գնով անաղարտ պահեցին հայրենիքի սահմանները։ Մեր խաղաղ կյանքի համար պայքարում համար Զենքդ չես դրել դու վայր, հայ զինվոր, քաջի եղբայր, չհասցրիր դառնալ դու հայր։ Մեր գյուղի աննից, մեր թաղի անուններից, մեր բոլոր երիտասարդների կողմից, իրանց անունը վարպայելու համար, իրանց հիշողությունը վարպայելու համար, Եվ մարզպետը եւ սրբազանը բարձր գնահատեցին համայնքի բնակիչների նախաձեռնությունն ու ներդրումը համայնքի եկեղեցին վերանորոգելու եւ կահավորելու գործում։ Այս գյուղում հին եկեղեցին է, որ վերականգնվեց, վերանորոգվեց եւ այսօր վերահոսվեց։ Սա խոսում է այն մասին, որ մենք վերականգնում ենք մեր անցյալի պատմությունը, մեր տեր ենք կանգնում մեր անցյալից մեզ ժառանգված մշակութային արժեքներին, այդ թվում մեր սրբություններին։ Նրանք մոտ 10 եւ ավել անձինք են նվիրյալ հայորդիներ, ովքեր ունեցան այդ բարձր գիտակցությունը, որ իրենց ուժերով վերականգնեն իրենց սրբավայրերը։ Սա ինքնին քաջալերից չէ, սա ինքնին մեզ համար ևս մխիթարական է, որ համայնքը ներսից ինքն է հասունացել այնքան, որ պահանջ և անհրաժեշտություն ունի սրբավայր վերականգնելու և աղոթելու։ Շնորհավորում եմ այս արդիվ շնող գյուղին և ոչ տարածաշրջանի ազգաբնակչությանը, Աստված օրհնի և պահպանի ամենք։ Ընդհանրապես այն բնակավայրերում, այն համայնքներում, որտեղ եկեղեցիներ չկա, շատ կարևոր է, որ նորակառույց եկեղեցիներ կամ մատուռներ լինեն, որովհետև մեզ համար կարևոր է, որ ժողովուրդը ունենա այն աղոթքատունը, որ կարող է իր աղոթները առաստված ուղարկել, իսկ այնտեղ, որտեղ կան հին մատուռներ կամ եկեղեցիներ, բնականաբար պետք է այդ հին մատուռները, եկեղեցիները վերանորոգվեն, որպեսզի նորից ծառայեն ժողովրդին։ Սա է այն կարևոր միտքը, գաղափարը, որ մենք փորձում ենք սրբազանի հետ միասին կյանքի կոչել, շատ լավ գիտակցելով, որ եկեղեցու շուրջ մենք ի վիճակի ենք ավելի ամուր համախմբել համայնքի բնակիչներին և բնականաբար գիտակցելով, որ մեր ուժը մեր համախմբվածության մեջ։ Նրի վերանորոգվեց եկեղեցին և դրանից հետո կամաց սկսվեց եկեղեցու անցուդարձը,
սկսվեցին պատարակներ մատուցել, սկսվեց դուրսել եկեղեցին, որի համար եւ շնորհակալ եմ սրբազանին, որ աչքատող չի արել, միշտ հետևողական ա եղել մեր գործողություններին։ Եվ վերջին մի տարվա ընթացքում էլի վերանորոգման աշխատանքներ, նվերներ, սրբապատկերներ, խաչի տեղադրում։ Ոցման հրարողությունից հետո հանդիսապետությամբ Գուգարաս թեմի առաջնորդի եկեղեցում մատուցվեց ուխտի պատարակ, սրբազան իրօքնության ու շնորհավորանքի խոսքն ուղեց ներկաներին, որից հետո նվերներ հանձնեց բարերարներին և հորդորեց նաև վերականգնել համայնքի մյուս եկեղեցին ևս։ Միջոցառումից հետո համայնքապետի ուղեկցությամբ Լոռու մարզպետը և Գուգարաս թեմի առաջնորդը միասին այցելեցին համայնքի մանկապարտեզ, ծանոթացան պայմաններին։ Երեխաների զարգացման համար ստեղծված պայմանները հավանության արժանացան և Գուգարաս թեմի առաջնորդի և մարզպետի կողմից։ Վերջինս նշեց, որ առաջիկայում նախատեսվում է ստեղծել սմարթ մանկապարտեզներ, շնորհիվ մանկապարտեզը կլինի առաջինը։ Իսկ մանկապարտեզը հիմնավորվել է համայնքապետարանի Տաշիր բարեկորցական հիմնադրամի, Պալեքս գրուպի, համայնքապետի աջակցություն շնորհ ՀԿ-ի և համագյուղացիների Տաշիր բարեկորցական հիմնադրամը Բաչմատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Շնող։ Շարունակում ենք թողարկումը, ողբերգական վթարը տեղի ունեցել Վանաձորում, մեկ մարդ մահացել է, մեկին էլ տեղափոխել են հիվանդանոց, վերջինիս առողջական վիճակով հետաքրքրվել է Բաչմատինյանը։ Ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Վանաձորում ժամը 18:50-ի սահմաններում։ Վանաձորի Նարեկացի փողոցում բախվել են ԳԱԶ 31-10 և ԳԱԶ 53 մակնիշի ավտոմեքենաները։ Վթարի հետևանքով 31-10-ի վարորդը և նրա ուղևորները տարբեր մարմնական վնասվածներով տեղափոխվել են Վանաձորի բժշկական կենտրոն։ Վիրավորներից մեկը գիտակցության չգալով մահացել է, իսկ մյուսի վիճակը ընդունման պահին գնահատվել է ծայրահեղ ծանր։ Մանուկյան շողիկը վիրահատվել է սուր գանգուղային վնասվածքի կապակցությամբ, եղել է էպիդուրալ գեմատոմա, որը հեռացվել է և ներժրված կոտրված կորը որ ուղղվել է։ Հաշվի առնելով կատե հետազոտման անհրաժեշտությունը տեղափոխվել է քաղաք Երևան։ Մայլյան Մհերը և Կալույան Գարեգինը սպասարկվել են ամբուլատոր։ Կյանքին վտանգ սպառնացող վնասվածք իհարկե եղել է, բայց տեղյակ են, որ ընդեղ հետազոտվել է, կատե հետազոտում արվել գլխուղեղի, կրծքավանդակի և որովայնի կոնկրետ վիրաբուժական պաթոլոգիա չի հայտնաբերվել։ Այսինքն այստեղ գործումա որպես պոլիտրավմա իր շոկով եւ այլն եւ այլն։ Վիրավորի վիճակը կայունացնելուց հետո վերջինս տեղափոխվել է Երևան բուժումը շարունակելու համար։ Բաչմատինյան, Էդվարդ Արզումանյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամը նշում է գործունեության 11-ամյակը Լոռումարզային կենտրոնում տեղի է ունեցել տոնական միջոցառում, ներկա են եղել պաշտոնատար անձինք և համագործակցող կառույցների ներկայացուցիչներ։ Մանրամասնում է Հերմինե Յավելյանը։ Հայաստանի երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնը նշում է հիմնադրման 11-ամյակը։ Հոբելյանական օրը կառույցին շնորհավորելու են եկել Լոռու փոխմարզպետ Տիգրան Բադոյանը, Վանաձորի փոխքաղաքապետ Արման Բերնեցյանը, ավականու անդամներ, բուհական կառույցների, ուսանողական խորհուրդների ներկայացուցիչներ, գործընկերներ, հասարակական կազմակերպություններից և այլն։ Միջոցառման ընթացքում երիտասարդական կենտրոնի բարեկամները հանդես եկան ողջույնի խոսքով, շնորհավորեցին կենտրոնի տարեդարձը և մաղթանքներ հղեցին։ Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանի անունից լիազորված եմ նաև իր շնորհավորական ջերմփոսքերն ուղղելու ձեզ, շնորհավորելով կառույցի 11-ամյա գործունեության համար և հավաստիացնում եմ ձեզ, որ և Լոռու մարզպետը, և Լոռու մարզպետարանը, իբրև տարածքային կառավարման մարմիններ մշտապես կանգնած են ձեր կողքին, մշտապես կանգնած են ցանկացած ծրագրի իրականացման գործընթացի կողքին և ամեն ինչ անելու ենք, որ ձեր առօրյան, ձեր ծրագրերը, որոնք դուք իրականացնում եք, միմիայն հաջողությամբ պսակվեն։ Ես ինքս լինելով
ուսանողական, այսպես ակտիվ process-ների մեջ շատ լավ եմ հասկանում, թե ակտիվ երիտասարդի ուսանողի համար ինչքան կարևոր է այսպիսի կառույցի գոյությունը։ Սիրելի ակտիվ երիտասարդներ, ես ձեզ նորանոր հաջողություններ եմ մաղթում։ Վստահ եմ, որ մենք ականատեսը ու մասնակիցը կլինենք ձեր հրաշալի նորանոր նախաձեռնությունների։ Հայաստան երիտասարդական հիմնադրամին Ռաֆայել Գևորգյանի գլխավորության մաղթում եմ միայն գործունեության ավելի ծաղկուն շրջան, ավելի նոր անդամների ներգրավման շրջան, ինչպես նաև համայնքանվեր գործունեության ավելի ծաղկեցում, և այդ բոլորը ցանկանում եմ, որ մենք կատարենք համատեղ ուժերով, քանի որ երիտասարդությունը իրենից իսկապես մեծ ուժ է ներկայացնում, և հուսով ենք, որ այդ ուժը կկարողանանք օգտագործել արդյունավետ աշխատանքի համար։ Հիմնադրամը այս տարիների ընթացքում մեծ ու մեծ քայլերով է առաջ անցել։ Շնորհավորում եմ հիմնադրամին իր 11-ամյա կապակցությամբ, ասում եմ, որ հիմնադրամն ավելի մեծ բարձունքների հասնի։ Ցուցադրվեց կառույցի գործունեության մասին պատմող տեսանյութը, ապահեհականները շնորհակալագրեր հանձնեցին գործընկեր կառույցներին, այդ թվում նաև Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությանը ծերտ համագործակցության համար, իսկ միջոցառման ավարտին ներկաները բաժակ բարձրացրին, մաղթելով հարատև բեղուն ու ազգանվեր գործունեություն։ 11 տարի շարունակ է Լոռու մարզային կենտրոնը հանդես է գալիս բազմակողմանի երիտասարդական նախաձեռնություններով ու դրանց իրականացմամբ մշակույթի, առողջապահության, հոգևոր, ռազմահայրենասիրական ոլորտներում, քրախուսում քաղաքացիական ակտիվությունն ու առողջ ապրելակերպը։ Անցնող տարիների ընթացքում 900-ի հասնող երիտասարդներն իրականացրել են 1000-ից ավելի ծրագիր։ Կենտրոնում կամավորների հերթական սերունդն է հասակարնում, իսկ Լոռու մարզային կենտրոնը 4 տարի անընդմեջ ճանաչվում է հիմնադրամի լավագույն կենտրոնը։ Երիտասարդական կենտրոնի համակարգող Ռաֆայել Գևորգյանի խոսքով ձեռքբերումները շատ են եղել, սակայն գլխավորը երիտասարդության ներուժը համախմբելն ու նպատակային գործունեություն իրականացնելն է։ Ամենակարևոր ձեռքբերումը, որ ունեցել ենք, դա մեր կամավորներն են, որոնց շնորհիվ մենք ավելի ուժեղ ենք եւ ավելի հզորանք։ Եվ ուզում եմ շնորհավորել բոլորիս 11 կամյակի առիթով ձեռնադրման եւ շնորհավորել բոլոր Հայաստանի երիտասարդական հիմնադրամի բոլոր աշխատակիցներին, ինչպես նաեւ մեր բոլոր կամավորներին շնորհակալություն։ Էրմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Շնորհալի ասմունքողներին եւ ստեղծագործողներին բացահայտելու առաքելությամբ ավարտվեց ասմունքի համակարգային մանկապատանեկան 25-րդ փառատոնը։ 350 մասնակիցներից հաջողության են հասել միայն ընտրյալները։ Ամփոփում է իմ գործընկերը։ Կայացավ հայ պոեզիայի եւ ասմունքի համակարգային մանկապատանեկան փառատոնի 4-րդ եւ վերջին մրցութային փուլը։ Մասնակից դպրոցների սաները հանդես եկան անվանի գրողների կամ իրենց իսկ ստեղծագործություններով։ Պարիս Սևակից մի քանի ոտանավոր, ախ այս մասիսը Գևորգ Էմիլ, Մկրտիչ Կորյուն, Հոր փոխարեն։ Ընդհանրապես հայրենիքի մասին եմ սիրում գրել, բայց ուրիշ ժամանակով եմ գրում, բայց դրանք են փոքր ժամանակ եմ գրել, այդքան է հաջող չեն։ Ամենահաջողը, որ այսօր ներկայացնելու եմ, դա կարողանում եմ ասմունքել ու այդ տաղանդը ունեմ, ուզում եմ ցույց տալ։ Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի կողմից կազմակերպվող հերթական փառատոնի նախնական լսումներին մասնակցել է 350-ից ավելի երեխա, մրցութային փուլ է անցել 260-ը։ Ասմունքողներին գնահատում է պրոֆեսիոնալ ժյուրին։ Ժյուրի կազմի մեջ ես արդեն երկրորդ տարին նախընտրում եմ ընդգրկել մեր փառատոնի դափնեկիրներին, ստեղծագործողներին և լավագույն ասմունքողներին, ովքեր մշտապես մասնակցել են 25-ամյա փառատոնային, որովհետև նրանցից լավ ոչ մեկ չի գնահատում ու չի հասկանում սկսնակ ելույթ ունեցող երեխաներին։ Այս տարի գնահատվում էին ոչ միայն մասնակիցների ասմունքելու տաղանդն ու բեմական կեցվածքն, այլ նաև դպրոցների ներկայացրած ծրագրերը, թե ինչ հեղինակների և ինչ ստեղծագործություններ էին մատուցվում։ Այս նպատակով ներգրավել էին նաև գրականության ուսուցիչներ։ Բոլոր դեպքերում, ինչ էլ որ արվել է, փառատոնից ես գոհ չեմ այն առումով, որ ծրագրային նյութերը շատ թույլ են եղել, հիմնականում ծրագրերում ընդգրկել էին հայրենասիրական զգացմունքային ստեղծագործություններ, որոնք ավելի հեշտ են կարդացվում, ընտրվեն այնպիսի ստեղծագործություններ, որոնք իրենցից գեղարվեստական արժեք են ներկայացնում և քիչ են ասմունքվել, այսինքն երեխաները պիտի հիմնական նոր ստեղծագործություններ ներկայացնեն, իհարկե դա չի վերաբերվում դասականներին։ Տարիներ առաջ ստեղծագործող երեխաների այսպես ասած բումեր, նշում է փառատոնի կազմակերպիչը, այդ տարիների սերուցքն այսօր համալրում է երիտասարդ գրողների շարքը։
Դա անշուշտ մեծ գրողների ներկայությունն ու ազդեցությունն էր, ինչը հիմա պակասում է, հավելեց Լեռնուհի Գևորքյանը։ Չկա այն գրական, գրողական միջավայրը, որ երեխաներին քաշի այդ տիրույթ։ Այն ժամանակ կային Հրաչյա Սարուխան, Վազգեն Վանատուր, Զուլով, որոնք իրենց թե կոլորիտով իմացությամբ, իրենց ստեղծագործական մոտեցումներով եւ այլը գրավում են երեխաներին, այսօր այդ միջավայրը ցավոք սրտի չկա։ Շնորհալիներից ամենաբարձր 9 և 10 բալի գնահատված պատանիներն ու աղջիկները կարժանանան պատվոգրերի։ Պատվոգրերի հանձնման և փառատոնի փակման արարողությունը կկայանա 2018 թվականի հունվար ամսին։ Հոբելյանական 25-րդ փառատոնի վերջինակորդները կազդարարեն լավագույն ասմուկողների, նաև փառատոնի տարբեր տարիների դափնեկիրների մասնակցությամբ ծրագրեր։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Լոռու մարզում առաջին անգամ կազմակերպվել է պատանի երաժիշտ կատարող փառատոնը, մանրամասները տեսանյութում են։ Վանաձորի Էդվարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի դահլիճում մշակութային նախարարության մշակութային կրթության աջակցության ծրագրի շրջանակներում իրականացվեց պատանի երաժիշտ կատարող փառատոնը, որին մասնակցում էին Լոռու մարզի տարբեր համայնքների արվեստի, երաժշտական եւ մշակութային կենտրոնների սաները։ Տարբեր անվանակարգերում եւ դաշնամուր եւ լարային գործիքներ եւ ազգային նվագարաններ, փողային գործիքներ, մեներքեցողություն հանդես կգան համույթներով, երգչախումբ, մի խոսքով յուրաքանչյուր դպրոցը ներկայացնում է իր լավագույն սաներին կատարված աշխատանքը յուրօրինակ հաշվետվություն է դառնում մի կողմից, մյուս կողմից էլ կարևորվում է երեխաների փոխադարձ շփումները, շփվում են միմյանց հետ մանկավարժները, երեխաները փորձի փոխանակում է, ընդհանուր ճաշակի զարգացում է եւ մշակութային կրթության կարևորության գնահատանքն ու բարձրացումը։ Փառատոնի անցկացման նպատակն է վերհանել ազգայինը, պահպանել ու լավագույն կերպով դասյարակել մատաղ սերնդին։ Մեր բոլորիս խնդիրն է, կարևորագույն խնդիրն է, որ վաղը ունենանք այնպիսի հասարակություն, այնպիսի երեխաներ, այնպիսի մենք երկիր դառնանք, ով ժողովուրդը կլինի իր խոսքի մեջ, մշտապես եմ դա ասում, կիրթ ու քաղաքավարի կլինի, բայց նաև գործելակերպի մեջ բարդաճանաչ ու բարելի։ Ողջույնի խոսքից հետո մասնակիցները ելույթներով հանդես եկան, ներկայացնելով իրենց տարածաշրջանների մշակույթն ու արվեստը։ Կազմակերպիչների փառատոնի անցկացումը կնպաստի դպրոցների միջև փոխհարաբերությունների ամրապնդմանը և փորձի փոխանակմանը։ Փառատոնի ավարտին մասնակիցները պարգևատրվեցին հավաստագրերով և պատվոգրերով։ Վաչամատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Լույս է տեսել նոր գիրք, որը պատմում է Իվան Գոկչյանի մասին, վաստակավոր ուսուցչի օրագիրը նրա սանի ձեռքերով, առաջարկվող տեսանյութում։ Լույս է տեսել Իվան Անտոնյանի կատարված գործը «Մարդն է գիրքը»։ Հեղինակն այն նվիրել է վաստակաշատ ուսուցչի հիշատակին։ Ընթերցողին ուղղված մեսիջը կամ ասելիքը արժանիներին մեծարելն է։ Գիրքն իրենից ներկայացնում է պատմության որոշ ժամանակահատվածի նկարագրություն, նկարներում Գոկչյանի գաղափարակիցներն ու գրչակիցներն են, ընկերներն ու բարեկամները։ Գրքում զետեղված են ոչ միայն կեսագրական տվյալներ, այլ նաև կարծիքներ Գոկչյանի հայտնի ժամանակակիցներից։
Տեղեկատվությունը համեմված է բանաստեղծական տողերով, ինչ հետևողականությամբ հեղինակը հավաքագրել է նյութերը, նույն հոգատարությամբ էլ իր գաղափարների շուրջն է համախմբել խմբագրակազմի անդամներին, գրքի վրա աշխատել է մասնագիտական լուրջ թիմ։ Կատարված գործը մարդն է վերնագրով գիրքը լույս է տեսել 50 տպաքանակով։ Սակայն հեղինակի Իվան Անտոնյանի խոսքով դպրոցներում ու բուհերում առաջացրած հետաքրքրության շնորհիվ այն ուղարկվել է վերատպման։ Գիրքը նաև հայտնվել է Հայաստան Հրատարակչության Ոսկե ֆոնդում։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ վերջում Facebook-յան օգտատերը տեսանյութ է հրապարակել և գրել Վանաձորի Տարոն 4 թաղամասի Կանակայի աղբանոցն է հարակից տարածքով։ Կաշահոտությունը տեսանյութի միջոցով չի փոխանցվում, բայց այն ավելի սարսափելի է։ Ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Աղբանոցի տարածքը, Սիրուն, Մաքուր, Հրաշք։ Այսքանը սպասվող եղանակի մասին տեղեկությունները վարկյաններ անց են Անի Անդրեասյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում օրվա հաճելի շարունակություն։ Եղանակի տեսության աջակիցն է Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 19-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ 29 օրվա երկրորդ կեսից, ինչպես նաև 21-ից 23-ը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ դադարներով սպասվում են տեղումներ։ Գոմին հարավարևմտյան 3-ից մինչև 8 մետր վայրկյան արագությամբ։ 20-ից 22-ը առանձին շրջաններում սպասվում է քամուր գնացում 15-ից մինչև 20 մետր վայրկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 19-ին էապես չի փոխվի։ 20-ից 21-ին գիշերներն աշնանաբար կբարձրանա 4-ից 6 աստիճանով։ Այժմ եղանակը լոռու մարզում, ըստ քաղաքների, տաշիրում սպասվում է 0-ից մինչև 8 աստիճան տաքություն։ Գիշերը դիտվող անպամացությունը կպահպանվի նաև առավոտյան և կեսօրին։ Ալավերդյում կշարունակի պահպանվել դրական 1-ից մինչև 12 աստիճան տաքությունը։ Առավոտյան ամպերն արդեն կհեռանան երկնքում թողնելով միայն արևին։ Սպիտակում կգրանցվի 5 աստիճան սրտից մինչև 8 աստիճան տաքություն։ Անպամացությունն այստեղ կպահպանվի մինչև կեսօր։ Ստեփանավանում ջերմաստիճանը կլինի գիշերը 1 աստիճան տաք, ցերեկը 8 աստիճան տաքություն։ Ստեփանավանում եղանակը կդառնա պարսկա կեսօրից հետո եւ երեկոյան։ Վանաձորում դեկտեմբերի 19-ին սպասվում է 1 աստիճան ցրտից մինչև 12 աստիճան տաքություն։ Սկսած գիշերվանից կդիտվի անպամացություն, որը կպահպանվի նաև առավոտյան եւ կեսօրին։ Երևանում սպասվում է գիշերը 3 աստիճան ցուրտ, ցերեկը 8 աստիճան տաքություն։ Մայրաքաղաքում եղանակը կլինի առավելապես արևային, բացառությամբ կեսօրին դիտվող թեթև անպամացության։ Երկրագնդի մոտով անցնող մետեորների հոսքը դեկտեմբերի 14-ին հասել է իր գագաթնակետին։ Գիշերը հնարավոր է տեսնել մինչև 140 մետեոր 1 ժամում։ Այդ ժամանակ երկնքում շատ օբյեկտներ են հայտնվել իրենց պատճառությամբ Վեներայի նման։ Այդպիսի գեղեցիկ լուսավոր մարմիններից մեկին են նկարել են Ճապոնիայում։ Այսօր այսքանը եղանակի մասին։ Ցտեսություն։